25-րդ անգամ Օրան բարեգործական հիմնադրամը տասնյակ երեխաների հետ նշում է հունիսի 1-ը, երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Յուրաքանչյուր օր երեխաների տոն օր է մեզ համար, բայց հունիսի 1-ը գալիս է մի անգամ եւս ընդգծելու եւ երեխաներին մեսեջ տալու, որ երեխաներ, մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ շատ սիրում ենք, մենք ուզում ենք, որ դուք ունենաք պայծառ օրեր եւ պայծառ ապագա։ Շոու բիզնեսի հայտնի դեմքեր, մարզիկներ ու գործարարներ հավաքվել են մի հարկի տակ Օրանի սաների հունիսի 1-ը իսկական տոն դարձնելու համար։ Ուրախ եմ, որ կարողանում եմ ինչ-որ ձևով օգտակար լինել մանուկներին հատկապես եւ Օրանից էլ անչափ շնորհակալ եմ, որ այդ հնարավորությունը տալիս են թե մեծերին եւ թե փոքրերին։ Հայաստանի տարբեր անկյուններից Օրան եկած փոքրիկների համար հյութալի բուրգերներ են սարքում հայտնի դեմքերը։ Ամենալավը երեխեքին ծառայելն է եւ չպիտի հիշել այսօր, որ միան երեխեքին ծառայել, այլ ամեն օր տարվա ընթացքում պետք է ծառայել, սպասարկել երեխեքին եւ օրինակ ծառայել, որ երեխեքնալ տեսնեն, սովորեն, մեծանան եւ իրենց հերթինալ, իրենց երեխեքին ապակայում, այսպես ասած, ծառայեն եւ սպասարկեն։ Արցախցի 11-ամյա Էլենն արդեն 1 տարի է Օրանի ընտանիքի մի մասնիկն է։ Աղջնակի հունիս 1-յան հիշողությունները մնացել են Ստեփանակերտի իրենց տան բակում։ Գնում ենք կարուսելներ, դե կարուսելներ կան, անվճար էին դառնում, գնում ենք, ուրախանում ենք։ Հսկայական գործ է արվում եւ այս տոնը, այս ուրախությունը, որ պարգևում են Ռաֆի Հովանիսյանի, Արմինե Հովանիսյանի ընտանիքը երեխաներին, մեզ հետ միասին փորձում են հաճելի օր պարգևել։ Աստված է Օրանի ճանապարհը հարթել, ասում է բարեգործական կազմակերպության տնօրենը։ Ամեն ինչ անում եմ, որ Օրանում յուրաքանչյուր օր տոն լինի երեխաների համար։ Էդգար Ղուշչյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։